Սիրելիներ, մի եկեղեցու երկրորդ Սուրբ Խորհուրդը Սուրբ Դրոշմն է, որը որ մենք շատ հաճախ անվանում ենք կնունք և նմանեցնում, հավասարեցնում ենք մկրտությանը, սակայն մկրտությունը այլ խորհուրդ է, Սուրբ Դրոշմը այլ խորհուրդ, որոնք որ կատարվում են միասին և որոնք որ անկրկնելի են մկրտվածի համար, սակայն ինչու են միասին կատարում։ Քանի որ մեր Տերը երբ մկրտվում էր Հորդանանում, մկրտությունից հետո Սուրբ Հոգին աղավնակեր իջավ մեր տիրոջ վրա։ Եվ նույն կերպ էլ մեր Տերն ասում է, ով չծնվի ջրից և հոգուց, երկնքի արքայություն չի կարող մտնել։ Այսինքն միացնում է ջրից և հոգուց ծնունդը։ Եվ նաև առաքյալները, երբ որ քարոզում էին և մկրտում էին ընտանիքներին, մկրտությունից հետո ձեռք դնելով մկրտյալները մկրտվում էին Սուրբ Հոգով կամ վերածնվում էին, ծնվում էին հոգուց, Սուրբ Հոգուց։ Եվ այս Սուրբ Հոգուց ծնունդի մասին առաքյալները ասում են. «Դուք Աստծուց եք օծյալ, դուք Աստծո օծությունը ունեք»։ Եվ բնականաբար, ինչպես ասում է Գրիգոր Տաթևացին, նա ով ծնվել էր որպես Աստծո որդի, բնականաբար պետք է որ նաև Աստծո օծյալ լինի։ Սրա համար նաև մկրտությունը և դրոշմը մենք իրար հետ միացրած ենք անում։ Ինչու ենք անվանում դրոշմ, որովհետև տեսանելի աչքի համար մարդը դրոշմվում է Սուրբ Մյուրոնով, որը որ առաքյալների կոմից բերվել է Հայաստան աշխարհ, Թադեոս և Բարդողոմեոս առաքյալների կոմից և տրվել, ավանդվել իրենց հաջորդներին, դա այն Սուրբ Յուղն է եղել, որ նախատեսված է եղել մեր Փրկչի մարմնի օծության համար։ Եվ նաև այս յուղը, որպես մերան խառնվելով Մերոնի այդ ամբողջ զանգվածին, օրհնվում է Մերոնը Սուրբ Գեղարդով և մեր հավատքի հայր, մեր հավատքի լուսավորիչ Գրիգոր Լուսավորչի աչով։ Կարելի է ասել, որ տեսանելի նյութական կերպով արդեն որպես Մերոնի նյութի մեջ խառնված մկրտյալը ձեռնադրվում է լուսավորչի կողմից։ Այդ յուղի և Գեղարդի սրբության հետ նաև հաղորդակցվելով, սակայն սա մեր տեսանելի աչքի համար, իսկ անտեսանելի իրականության մեջ Սուրբ Հոգու հետ մարդը միանում է, ծնվում է Սուրբ Հոգով, ինչպես որ առաքյալները վերնատանը ունեցան հոգեգալուստ, կրակի լեզուների նման Սուրբ Հոգին եկավ և իջավ առաքյալների վրա, հանգավ առաքյալների վրա, այդպես էլ մեր եկեղեցին անվանում է անհատական հոգեգալուստ դրոշմը, այսինքն ամեն մի մկրտյալ դրոշմվելով ունենում է նաև հոգեգալուստ, Սուրբ Հոգին գալիս է մարդու մեջ և բնակվում, մարդը դառնում է Աստծո տաճար, մարդը դառնում է Սուրբ Հոգուց ծնված և Սուրբ Հոգուն որդեգիր, Սուրբ Հոգի Աստծուն։ Եվ նաև, ինչպես ասեցինք, մարդը ընտանեությունը, սովորությունը, հարազատությունն է ձեռք բերում Աստվածայինին, նաև Աստվածային գրքերը ուսանելուն, ավետարանը կարդալուն, այս հարազատությունն է ձեռք բերում։ Մեր Տերն ասում էր, որ ես գնամ և Սուրբ Հոգին պիտի գա և ձեզ ամեն ինչ սովորեցնի։ Ահա դրոշմվով Սուրբ Հոգին գալիս է և մեզ ամեն ինչ սովորացնել, ասելով չի նշանակում, որ մենք այլևս հոգևորականի և եկեղեցու կարիք չունենք սովորելու, այլ մենք դառնում ենք հարազատ այդ գիտությանը, որը որ Սուրբ Հոգով պահպանվում է եկեղեցու մեջ դարեդար, և որպես հարազատ արդեն հնարավորություն ենք ունենում սովորելու։ Եվ ինչպես ասեցի, չէ, զուգահեռներ տարանք նաև առաքյալների վերնատան մեջ կրակել լեզուների հետ։ Եվ այո, շատ գեղեցիկ է, որ մարդը նախ մկրտության մաքրվում է ջրով, իսկ մաքրող մեկ այլ նյութ է հուրը, կրակը, որով և մարդը Սուրբ այդ դրոշմի մեջ Սուրբ Հոգու խորհրդով
Մաքրվում է նաև Սուրբ Հոգու կրակով։ Եվ նաև աճեցնող է թե ջուրը, որով որոքում ենք, թե ջերմությունը, եւ այս երկուսով մարդը պտղաբերում է հոգեվոր կյանքի համար։ Եվ ինչպես Կիպրիանոսն է ասում, այսպես է լինում կատարյալ մաքրությունը ջրով եւ կրակով, այսինքն մկրտությամբ եւ դրոշմով։ Ուստի սիրելիներ, մնացած այլ Սուրբ Հոգու վերաբերյալ այլ խոսակցություններ, այլ վարդապետություններ Սուրբ Հոգու գալու վերաբերյալ, Սուրբ Հոգու վերաբերյալ այլ տեսակներ, այլ սովորություններ, դա օտար է մեր եկեղեցուն, օտար է առաքելական շրջանին եւ մեր տիրոջ կողմից ավանդված չէ։ Ահա այն հոգեգալուստը, այն Սուրբ Հոգով մկրտվելը, որ մեզնից յուրաքանչյուրը ունի, եւ սակայն պահելու խնդիր ունենք եւ աճացնելու եւ միշտ թարմության մեջ պահելու, ինչպես ասեցի։ Ուստի տուրք չտանք օտարամուտ, մեզ համար անհարազատ եւ նաեւ անընդունելի տեսակետներին, իմանանք ինչ սրբություն ենք կրում եւ այս սրբությունները պահենք եւ աճեցնենք միջ երկնային արքայության մեջ մեր պտուղները վայելելու։ Աստված օրհնի։